Հայաստանի հատուկ հանարարությունով դեսպան Էդմոն Մարուկյան անդրադարձել է Ադրբեջանի ադգորսնախարարության հայտարարությանը, որում նշվում էր, թե Իպերպրահայի և Սոչիի հանդիպումներում չի հസ്തակեցվել, ինչ կարտեզների հիման վրա պետք է իրականացվի Հայաստանի ու Ադրբեջանի միջև սահմանների դելիմիտացիան։ Հյա Հակամինսկի խմբի ԱՄՆ նախին համանախագահ Ջեյմս Սորլիկը Ամերիկայի ձայնին տված հարցազրույցում ասել է, թե Ադրբեջանի նախագահ Ալիևը հաստատրել է, որ հակամարտության բոլոր հարցերը կարգավորված են եւ որ այս ամենն Ադրբեջանի տարածքային ամբողջականության հարցն է։ Մաքի զարգացման ծրագրի շրջանակում իրականացվող համայնքի ռեկոբերացիի հանուն տնտեսական զարգացման ծրագրի անդամ համայնքների ու զարգացման ոլորտների գործընկեր կազմակերպությունների ներկայացուցիչների մասնակցությամբ այսօր Երևանում տեղի է ունեցել համայնքային զարգացման նորարարությունների խորագրով համաժողովը Ազգային ժողովի պետական իրավական հարցերի մշտական հանձնաժողովը քննարկման է ներկայացրել մի քանի օրենսդրական փոփոխություններ 2021-22 թվականներին առողջապահության նախարարությունը 1 միլիարդ 300 միլիոն դրամ է հատկացվել 44 օրապատերազմ վիրավորում ստացած զինծառայողների վերականգնողական բուժման համար։ Աննա Հակոբյանը աիցելել է Արարատի մարսն ա եղել է դվինի հնավայրում, ֆրանկոֆոնիայի այգում եւ նոր կյանքի լորաբուցարանում։ Վագն ամբողջ աշխարհում կնշվի Զյահիդեն պայքարի համաշխարհային օրը։